Վաճառողը, ներողություն եմ խնդրում, հարգելի լրագրող, հարգելի լրագրող, վաճառողները, որ ասում են նախկինները, նախկինները չեն վաճառել, ով որ վաճառել է, արդեն գումարել Շուշիի համար էլ առել են, Շուշիի համար էլ ու ամբողջ Ղարաբաղի համար իրանք առել են ու պիտի պատասխան տան ազգի առաջ։ Շնորհակալություն։ Դուք Սյունիքից եք։ Ես Սյունիքից եմ, ես Վայոց ձորից եմ, բայց 90 թվականի կռված եմ, առաջի տղերքից եմ եղել, որ մասնակցել եմ հայոց ազգային բանակի հիմնադիրներից մեկն եմ եղել։ Երեք պատերազմի մասնակցել եմ, երեք խմբեր հաշմանդամ եմ։ Ինչպես պատահեց, որ 44-օրյա պատերազմում Հայաստանը պարտվեց։ Դե պարտվեց, արդեն եկավ մեր իշխանություններից, հրաման են տալի, որ չկրակեք, հետ քաշվեք, բան։ Մենք ունենք, բոլոր ուժեր ունենք, մեր մի հոգին, իրանց 15 հոգին է եղել։ Մեր մի հոգին 15 հոգի է եղել, աղջիկ ջան, հարգելի լրագրող։ Ես ձեզ շատ հարգում սիրում եմ, գիտեմ ձեր մոտ խոչընդոտներ առաջանում, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնը վերջերս պիտի ինքը պատասխան տա ձեր լրագրողի համար։ Անկեղծ եմ ասում, ես մտածելու բան չունեմ այս կյանքում։ Ուզում եմ, որ իմ ազգս, իմ հայ ազգս 307 թվականի որ քրիստոնյա ազգ ենք եղել, բայց չկային ինչ-որ մուսուլմանական ազգ, որ այսօր դառել են։ Ես նեղված եմ, աղջիկ ջան, ես պրոստը նեղված եմ, բորբոքված եմ, դրա համար այսպես իմ ներվերից չի երեքում, երկու անգամ կանտուզիա եմ տարել։ Երեք խմբի հաշմանդամ եմ։ 88 թվի փետրվարի 20-ից ես մասնակցել եմ առաջին շարժմանը։